Ինչպես իմ քայլը նախագծի ժամանակն է, որ Փաշինյանն իր առաջին քայլերը ստեց Գյումրու Պաշտանանց հրապարակից, այնպես էլ Հանրապետության մարզերում հանրահավաքների մեկնարկումը այս նույն Պաշտանանց հրապարակից։ Վաստակցելով վերջին երկու երեկոներին քայլերտի իմ հետ, իմ աղջիկը ինձ մոտեցավ և հարցրեց հետևյալը. Պապա, Նիկոլը ինչ է արել, որ բոլորը սիրան սիրում են։ Այո, պատասխանն է քայլ։ Քայլ է արել Նիկոլը։ Ոչ ոք չեն հավատում, բացի հատուկ ենք մարդկանցից, որ հաջողվելու է այդ քայլերով գլխատել Հայաստանի վրա նստած վիշապին։ Հեղափոխության առաջին քայլերն արված են մնացած ընթացքի մեջ, ասում էին հանրահավաքի բանախոսները։ Հրապարակ ժամանեց ինքը իմ քայլը նախաձեռնության հեղինակ Նիկոլ Փաշինյանը։ Բեմահարթակը նախ տրամադրվեց շարժման մյուս անդամներին ու դերասաններին, ովքեր նշեցին կատարված քայլի կարևորության, դրանցում յուրաքանչյուր քաղաքացու մասնակցության մասին, չմոռացան նաև շնորհակալ լինել միմյանց։ Քալինում ծամեցել են Նիկոլի ոգերի առաջ կար մորթեր, Նիկոլն ասել է, ես ներում եմ շնորում ես քարանը, թողեք գնա արածի։ Ես այսօր դիներգանը կտնվին հոս, պարզապես որպեսի մարմնիս վրա զգամ, այդ գործը որ տարածեք, մեր հայության, մեր ազգի անվան հպարտության տրոշակին դար, շնորհավորեմ ձեզ, ապրեք։ Ես բազմից եմ եկել Գյումրի, բալիկային ելուկներ եմ ուղղել բազմից անգամ, բայց ինձ հնարավորություն չին ձեռնել պաշտարների ընթացքում, որ այսքան գումրեցի, մի տեղ բռնեցնել և ասել շնորհակալություն քեզ։ Ելույթ ունենալու հերթն արդեն Նիկոլ Փաշինյանին ներ։ Այս օրերին հասկանալի օրեր արդարացված ասում են և ճիշտ են ասում, որ հայ ժողովուրդը Հայաստանի քաղաքացին հաղթել է և հաղթել է անվերապահորեն։ Եվ այդ հաղթանակը անշրջելի և երաշխավորված դարձնելու համար կա միայն մի ճանապարհ, և այդ ճանապարհը ժողովրդի թեկնածուին Հայաստանի Հանրապետության վարչապետ ընտրելն է։ Հանրահավաքի ավարտին իմ քայլը շարժման ղեկավարն ու հանրահավաքի մասնակիցները քայլերթով շրջեցին Գյումրու կենտրոնական փողոցներով։ Մարիամ Խալաթյան, Կարապետ Առաքելյան, Օրագիծ։